Senin Nike abi. Kanka ne yapacak olur? Sen yeter. Zaten ete bitmiş abi. Vay bitti ete yok. Kanka o kovarın ne kadar yok. Ben kamal senin zapi videoya. Hala öyle. Ha, payınç. Sen ay. Tabii de varın zep. İş çek lan emeli çe. Mirope sah kaynak la. Dayık ne kare bu? Tegadrelo emeli tınoğunayla tesnen. Uzun hem tanem tegadrem YouTube'um zeyiz. Որ ձեր ծնողները տեսնեմ, որ ժպտում եք, էլի։ Որ սա ձեր մոտ նորմալ է։ Չէ՞։ Նորմալ է, չէ՞ սա։ Ոչ մի պրոբլեմ չունեք, չէ՞։ 100%։ Նա ինչ չեմ ասում եմ, որ ասեք, հա, սա նորմալ է։ Եթե բանկա ինչ որ ասեք։ Դե լավ, բղիկ ջան, հեսա մի հատ էս նկարեցի ձեզ, մի հատ նվակելու եք, սա միասին պարեք։ Չէ, չէ, մի հատ նկարեք, Եթե չենք անելու, նստենք եթե։ Համաձայն եք։ Մենք պարտադի չէ, թե կլա խոխենք Թուրքիա։ Esas dan